Inča! Ani, kezek spas! Ima! Mam je stra! Boč mi tera nosti da se retara. Mam je zdaš čune! Ko ste čunes? Ba, kibian! Kibian je zan te zdaši na čekan omen da si petka pataškane. Aj, valče, asta tarc nebe. Տեսար, այդքան էլ ճիշտ։ Նստի դասերից շուտ։ Լավ էլի, մամ։ Ոչ մի լավ էլի։ Դու չգիտես, որ գոգորիկն իզուր տեղը երբեք չի փռշտում։ Միլիոն անգամ արդեն փորձել են։ Մամ, ես փրծա։ Ահա, դե հիմա մաթեմատիկա դգրի։ Բաղը հարցնել եմ։ Լսեցի։ Դե շուտ։ Ուստի մամ, ես փռշտում։ Տովել եմ հա։ Հապրես, տեսնում ես, որ ուզում ես լավ էլ սովորում ես։ Դե անցի հայերենի։ Անգիր ունես, չէ։ Բաղա հայոց չունենք, դասակում ես մի շաբաթա հիվանդա։ Բաղա հաստատ կգա։ Գոգորի, փրեշտացել ես, գիտեք վրայցըդ կպոգեմ։ Արթուրն եկավ։ Քեսը փայսակը սկսեմ գալ։ Մամ, ես եկա։ Մամ, քիմիայից էլ, մաթեմատիկայից էլ 5 եմ ստացած։ Անգինը ջրի պես ասացի 5 ու խոր։ Ապրես։ Տեսար, որ գոգորիկն իզուր տեղը չի փրաշտա։ Դե ձերքերդ լվա, արի հաց կեր։ Գոգորի, դայտես, ես խուրձած խաղնա, քեզ եմ տալիս, բայց մի պայմանում, հանկար չպրշտաս։ Մամ, ես սովաշ եմ, գնում եմ բաղ, տեղեք նինձ եմ սպասում։ Ոչ մի բաղ, բաղը ֆիզիկայից դու գողական ունես։ Ֆիզիկա չունեմ, բաղը ֆիզիկայի դասատուի տղային տանում եմ բանակ, չի գալու։ Իսկ երկրաչափությունը։ Դասարանում է գուցե։ Բարուսերենը։ Ռուսերի դասատուին կանչեցի տնայինի մոտ չասրես բան հասարարել։ Գոգորիկ, հրշտացել ես, խաղը ձեռքդ կառնեմ։ Լսեցի՞։ Մամի խոսքով ես ոչ մի դաս չունեմ։ Ես ճիշտ ես ասում։ Ես ճիշտ ես ասում։ Գոգորիկ ճիշտ է ասում։ Հա, գոգորիկ։ Ամոթ քեզ, որ ճիշտ ասեիր, գոգորիկը կփռշտար։ Ստասան։ Գոգորիկ, ոչ մի գոգորիկ, նստի դասերից։